Ստորաբաժանումը տևական վերապատրաստում ասնելուց հետո ծառայություն է կատարում մայրաքաղաքում, նպատակ ունենալով ոչ միայն կարգուկանոն պահպանել հասարակական վայրերում, ինչպես եւ զանգվածային միջոցառումների ժամանակ, այլև օրինակ դառնալ պարեկային ծառայությունը նորովի կազմակերպելու եւ ընդհանրապես նոր ժամանակների ոստիկանության համար։ Հանրադառնալով հանդիպման անհրաժեշտության ու խնդիրներին, Աշոտ Ահարոնյանը կարևորեց զանգվածային լրատվության միջոցների հետ համագործակցության նշանակությունը ոստիկանություն հասարակություն կապի ամրապնդման գործում։ Մինչև ծառայության անցնելը դուք տևական ժամանակ համապատասխան պատրաստություն անցաք։ Սկսած մարտարվեստի հնարքներից, մինչև օտար լեզվի տիրապետում, առաջին բուժօգնություն, այսօրվա մեր հանդիպումը ձեր նախորդ ամիսների վերապատրաստման ընթացքի տրամաբանական շարունակությունն է։ Ոստիկանության ղեկավարությունը ձեր առջև կոնկրետ խնդիր է դրել. ապահովել հասարակական կարգը, հասարակական վայրերում, զանգվածային միջոցառումների ժամանակ եւ ամենակարևորը լինել մարդկանց քաղաքացիների կողքին, դառնալ նրանց պաշտպանն ու աջակիցը եւ միայն այդ միջոցով է հնարավոր ամրապնդել ոստիկանության հանդեպ հասարակության վստահությունը։ Ձեզանից յուրաքանչյուրի անմիջական շփումից է կախված, թե ինչ կարծիք կձևավորվեն ստորաբաժանման վերաբերյալ։ Ամեն մեկը պատասխանատու եք ոստիկանության ողջ համակարգի հանդեպ մարդկանց վստահության ամրապնդման գործի համար։ Լրատվության վարչության պետն ընդգծեց, որ լրագրողների հետ համակարգված աշխատանքը հնարավորություն է տալիս լիարժեք ներկայացնել ոստիկանի գործունեությունն ու ոստիկանի աշխատանքը, ինչպես եւ նպաստում է քաղաքացիական հասարակության ձևավորմանը, քաղաքացու իրավագիտակցության բարձրացմանը, ինչն այսօր ոչ միայն ոստիկանության, այլև ողջ հանրության հրատապ խնդիրներից մեկն է։ Այսօր ոստիկանությունը ընտրել է թափանցիկ եւ հրապարակային աշխատելու քաղաքականությունը։ Իսկ թափանցիկ եւ հրապարակային աշխատանքը հնարավոր է ապահովել միայն ու միայն զանգվածային լրատվամիջոցների հետ սերտ համագործակցությամբ։ Որն է մեր խնդիրը՝ քաղաքացիներին հասցնել ճշգրիտ, օպերատիվ եւ ամբողջական տեղեկատվություն։ Համապատասխան հասարակական կարծիք ձևավորելու, քաղաքացիների իրավագիտակցության բարձրացման, մեր կյանքում առկա արատավոր երևույթները ի հայտ բերելու գործում լրագրողների դերն ու նշանակությունը անուրանալի է։ Տրամաբանորեն ստացվում է, որ լրագրողները ոստիկանների գործընկերներն են։ Եվ եթե ոստիկանության ու լրատվամիջոցների հարաբերությունը ձևավորված է փոխադարձ հարգանքի վրա, ապա հաստատ համոզված եղեք, որ շահելու են թե ոստիկանները, թե լրագրողները և որ ամենակարևորն է հասարակությունը։ Ոստիկանություն զանգվածային լրատվության միջոցներ համագործակցությունը կանոնակարգելու նպատակով արդեն իսկ շրջանառության մեջ են ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի ուժանդակության պատրաստված ուղեցույց ձեռնարկն ու ոստիկանության պետի հրամանով հաստատված զանգվածային լրատվության միջոցների հետ շփվելու ուղեցույցը, որոնք սահմանում են ոստիկան լրագրող հարաբերությունների շրջանակը, երկուստեք իրավունքներն ու պարտականությունները, կոնկրետ իրավիճակներում գործառույթները, վարքականոնը եւ այլն։ Աշոտ Ահարոնյանը ներկայացրեց ուղեցույցի դրույթները, մասնավորապես հիշեցրեց, որ լրագրողն իր մասնագիտական օրինական գործունեության ընթացքում, որպես հասարակական և մասնագիտական պարտք կատարող անձ, պաշտպանված է Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ և ոստիկանն իրավունք չունի խոչընդոտել նրա աշխատանքին, լուսանկարահանմանը, տեսագերմանը, ձայնագերմանը, սահմանապակել լրագրողի հետ շփումներն ու լրատվության տրամադրումը, եթե իհարկե այդ ամենը արգելված չէ օրենքով։ Հաճախ լրագրողը կարող է սուր հարցադրում անել։ Խնդրում եմ դա չպայմանավորել կամ դրանից ենթադրություններ չանել, որ տվյալ լրագրողը սուր հարցադրման փորձում է վարկաբեկել ձեզ կամ ձեր ծառայությունը։ Ամենևին, լրագրողի նպատակը իրեն հուզող հարցերի պատասխանները ստանալն է։ Կան ծառայողներ, նաև որոշակի պաշտոններ զբաղեցնողներ, որոնք չգիտես ինչու լրագրողներին փորձել են դասակարգել լավի ու վատի, անդիմադիր եւ իշխանամետ։ Այո, լրագրողներից ոմանք այս կամ այն քաղաքական հայացքները ունեն, բայց դա չի կարող որևէ կերպ խոչընդոտել ձեր եւ լրագրողների շփմանը։ Ոստիկանության պետը բազմիցս նաեւ ձեր այդ հանդիպումների ժամանակ նշել է, որ մեր կառույցը ապակաղաքական կառույց է, մենք բոլորի ոստիկաններն ենք։ Խնդրում եմ այդ պահանջը նաեւ կիրառել լրագրողների դեպքում։
Հանդիպման մասնակիցները քննարկեցին ուղեցույցի կիրառման առանձնահատկությունները, իսկ լրատվության վարչության համապատասխան ծառայությունների պատասխանատուները ներկայացրին լրատվամիջոցների հետ համագործակցության ոլորտները։